մենք կոչ ենք հղում առաջին հերթին հանրապետության նախագահին, որպեսզի նա ձեռնամուխ լինի ժամանադրությամբ 123-րդ հոդվածի հոդվածով իրեն վերապահված կարևորագույն գործառույթները եւ շուտապույտ կերպով հայտարարի ժամանադրական դատարանի թափուր տեղերի համար, ուրեմն յուրաքանչյուր ժամանադրական մարմնի մեկական տեխնացուի առաջադրման գործընթացը, ուրեմն եւ դրա վերաբերյալ ուրեմն խորհրդակցություններ սկսի մասնագիտական խմբերի, հասարակական կազմակերպությունների առանձին ուրեմն մասնագետների հետ, եւ դրանով լիցքաթափի էապես լիցքաթափի ուրեմն ներքաղաքական այս լարված իրավիճակը, որը մեր համուզմամբ մեծապես պայմանավորված է նաև ժամանադրական դատարանի շուրջ առաջացած ճգնաժամով։ Աբաչանյան, բայց ասեցի, այդ ներքաղաքական լարված իրավիճակը, ինչպես նշում եք, ինչի արդյունքում է առաջացել, արդյոք ժամանադրական դատարանի վերջին փոփոխությունները, դատավորների հեռանալը Թոշակի եւ նաեւ Հրայր Թովմասյանի որպես նախագահի պաշտոնավարումը դադարեցնելը չստեղծեց այդ ներքաղաքական լարված վիճակը։ Իրականում դատավորները չեն գնացել Թոշակի, իրականում երկրում տեղի ունեցել ժամանադրական փոփոխություններ, որի արդյունքում 3 դատավորները, ուրեմն 3 դատավորի այո, լիազորություններն են դադարել եւ նախագահի լիազորություններն են դադարել, եւ այստեղ մենք ունենք մի իրավիճակ, որ ըստ էության հենց այդ փոփոխությունների, ժամանադրական փոփոխությունների գործընթացի վերաբերյալ հայտարարությանը զուգահեռ ներքաղաքական այն process-ները, որոնք որ ուղեկցեցին այդ հայտարարությանը եւ այդ գործընթացին, էապես մեր համուզմամբ կապ ունեն ժամանադրական դատարանի ուրեմն շուրջ ձևավորված ճգնաժամին, որտեղ այդ քաղաքական շրջանակների նպատակադրումները մեծապես կախված էին ժամանադրական դատարանի այն կազմի հետ, որը այլևս գոյություն չունի։ Մենք շատ լավ հասկանում ենք, թե ինչ դերակատարում ունի ժամանադրական դատարանը մեր երկրում, ինչպիսի վճռական դերակատարում կարող է ունենալ ցանկացած ընտրությունների ընթացքում։ Մենք տեսել ենք, թե առնվազն 25 տարի այդ դատարանը ինչով է զբաղված եղել, ինչպես է ամեն անգամ նպաստել ռեժիմի վերարտադրմանը, հանցագործության եւ ապօրինության մտնոլորտում, այսպես համատարած կեղծիքների պայմաններում տեղի ունեցած ընտրությունները ինչպես է վավերացրել, եւ չի բացառվում, որ ներքին պայմանավորվածություններով, իսկ այդպիսի հիմնավոր կասկածներ կան, որ այս դատարանը նախկին իշխանությունների հանրապետական կուսակցության նրան այսօր այսպես սերտ առնչություններ ունեցող քաղաքական շրջանակների հետ կարող էին ունենալ քաղաքական պայմանավորվածությունները, եւ այդպիսով ուրեմն նրանց քաղաքական նպատակների համար ապահովել ժամանադրական դատարանի ճակատը կամ բաստիոնը կամ այն հրամատը, որի մասին քաղաքական հայտարարություններով հանդես էին գալիս ժամանադրական դատարանի նախագահը, ինչպես նաեւ նրա խորհրդականները։ Հետևաբար խորապես համոզված լինելով, որ այս ճակատագրական պահին Հանրապետության նախագահը ունի իսկապես իր пассив դերակատարումը, որը չափազանց լուրջ կասկածների առիթ է տալիս քաղաքական շրջանակներում, փոխի, որ սա քաղաքական նպատակադրում է։ Մեզ հարկավոր է նախագահի կողմից, որովհետև ակտիվ դերակատարումը, նրա ակտիվությունը այս հարցում ուղղակի պատասխանատու վերաբերվում կլինի նրա ժամանադրական առաքելության իրագործման նկատմամբ, եւ հարցեր չի առաջացնի։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ մենք գտնվում ենք այն նույն իրավիճակում, ինչ որ 2018 թվականի ապրիլի 21-ին էր, երբ Հանրապետության հրապարակում 100 հազարավոր քաղաքացիներ սպասում էին նախագահին, եւ նրա քայլը, Հանրապետության հրապարակ գալը էապես լիցքաթափեց եւ հանգուցալուծեց հեղափոխության ընթացքը եւ վճռեց հեղափոխության հաղթանակը։ Ես կոչ եմ անում, որպեսզի նախագահը անմիջապես ձեռնամուխ լինի այս գործընթացի ազդարարմանը, որովհետև Հանրապետության հրապարակում այս պահին էլ սպասում է Հայաստանի քաղաքացին նախագահի այս քայլին, որպեսզի էապես կարողանանք լիցքաթափել այս ներքաղաքական լարված իրավիճակը։